Ձեր կարծիքով ՔՊԻ ցուցակից դուրս մնացած պատգամավորները կմիանան Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Ես չգիտեմ ճիշտ ասած։ Բայց դա ինչ անլուրջ հարց եք տալիս, լուրջ եմ ասում։ Դա ով կկանխատեսի, ժամանակը դա ցույց կտա, սիրելիս։ Չգիտեմ։ Չեմ կարող ասել, չգիտեմ։ Ես հիմիկվա ժողովրդի վրա ոչ մի բան հույս չունեմ։ Ես չեմ կարող ասեմ, ես չեմ զբաղվում քաղաքականությամբ։ Չեմ կարող ասեմ։ Չեմ զբաղվում քաղաքականությամբ, շնորհակալ եմ։ Ձեր կարծիքով ՔՊԻ ցուցակից դուրս մնացած պատգամավորները կմիանան Փաշինյանին անվստահություն Կարծիքը ինչ ա փոխելու, որ ասեմ։ Ինչ որ բան փոխելու է իմ կարծիքը։ Մի քիչ լուրջ հարցեր տվեք, էլի։ Չգիտեմ, ես չեմ հետաքրքրում։ Չգիտեմ, ճիշտ ասած, ձեր հարցերով չեմ զբաղվում։ Չէ։ Հավատարիմ։ Ես էլ դեմ դուրս չեմ գա։ Նրանք այդքան դուխ չունեն, որ կարան Փաշինյանի դեմ դուրս գան, որովհետև ամենքի տակը մի կեղտ կա։ Թե չէ Փաշինյանը գլխներին կսարքի, կտանի կողքի ԱՀЦ-ի պատվալը։ Դեմ կարծում եմ դուրս կգան, որովհետև իրանք արդեն հասկանում են, որ Փաշինյանը ոչ մի շանս չունի, գոնե իրանք ինչ որ ձևով փրկվելու համար, էլի, կարծում եմ։ Իսկ Փաշինյանի դեմ անվստահությունը, որ սկսել են հայտնել պատգամավորները, իրենք ինչ որ բանի կհասնեն, թե այդպես էլ Փաշինյանը։ Իրա կուսակցականները։ Այո։ Չեմ կարծում, որովհետև արդեն ժողովրդի կորցրել են հավատը ժողովրդի իրանց նկատմամբ բավականին վաղուց արդեն։ Հաստատ իրանց էլ չեն հավատա։ Տենց բաներով ես չեմ հետաքրքրվում, ճիշտ ասած։ Իսկ դուք։ Դուրս չեմ գա։ Բան չի փոխվել դրանից։ Ընդհանրապես չեմ ուզում դրանց մասին լսել։ Որ ինչ է որ ասեմ, ստից է։ Вообще զզվում եմ այդ մարդու տելևիզիոն, տեսնում եմ, անջատում եմ Փաշինյանը։ Թվում ա ոչ։ Ինչու՞։ Որտեվ դրանք բոլորը մի упряжկայի մեջ են։ Որ մեկը դուրս գա, կտուժի։ Սա է իմ կարծիքը։ Այդ հարցին ով կարող է պատասխանել։ Ձեր կարծիքը պարզապես։ Նախ չգիտեմ ով է դուրս եկել, որ բոլորովին տեղյակ չեմ, դրա համար չեմ կարող ասել։ Ավելի լավ է դրանցից չխոսել։ Ոչ։ Ինչու՞։ Քանի որ միասին են աշխատում, դրանով ոչ մի խոսք։ Բայց արդեն դուրս են, չէ՞, եկել։ Հա, որոնք որ ասենք պետք չի, Փաշինյան դուրս է արել, որոնց որ չի ընտրել էլի իր կազմում։ Իսկ այդ մարդիկ Փաշինյանին դեմ դուրս չեն գա։ Չեմ կարծում։ Կարծում եմ, այո։ Չեմ կարծում։ Ինչու՞։ Կարծիքով դուրս չեն գա։ Իսկ ինչ վերաբերում է ինչ են ՔՊԻ ցուցակից դուրս մնացել, որովհետև այնտեղ ընտրել են, որ կան ավելի արժանավորները, տենց ասած ըստ ռեյտինգի, բայց որ դուրս գան, ամեն ոչ մի բան չի բացառվում, բայց չեմ կարծում։ Ոչ։ Не то что վախով են, ուղղակի անիմաստ է։ Իրանք երևի գիտեն, որ ոչ մի բան չի փոխվի։ Եվ ինչ դուրս գան։ Եթե իրեսին ամեն ինչը ասում են ու նույնն է, մեր երկիրը լրիվ փոխվել է, Հայաստան չկա, գոյություն չունի։ Ինչ դուրս գան։ Ես գտնում եմ, չէ, չգիտեմ, կարող է ինչ-որ մի բան փոխվի, իրանք ուրիշ ձևի սկսեն մտածել, բայց գտնում եմ, չէ։ Այո։ Միգուցե դուրս գան, ազիզ ջան, չգիտեմ, ինչ ասեմ։ Իսկ ինչ որ բան կարող են փոխել, որ միանան Փաշինյանին անվստահություն հայտնեն։ Փաշինյանը ինձ թվում է, որ պիտի չհաղթի, որովհետև մեծամասնությունը չի սիրում իրեն։ Ձեր կարծիքով ՔՊԻ ցուցակից դուրս մնացած պատգամավորները Փաշինյանին դեմ Նան ջան, ես Փաշինյանն եմ ընտրում, բարձր ասեմ, բայց ոչ մեկի հետ գործ չունեմ։